Պարոն Սարգսյան, մի հարցամ։ Երեք Տիկին Ջուլակյանը երբ որ ձեզ ներկայացնում էր, ասաց, որ ունեք շատ հիանալի մի զոքանչ։ Ինչի հետ էր կապված, որ ձեր ներկայացնելու ժամանակ ձեր զոքանչին ճանաչելա եւ հիշելա։ Եվ ով է ձեր զոքանչը։ Մեզ էլ կասեք հանրությունն էլ իմանա։ Ինչու՞ է։ Հայտնի է, հանրային գործիչ է։ Բա ինչու այդպես յուրահատուկ նշվեց ունի զոքանչ եւ մեկ դուսը։ Դե հանրությանը ասեք նա գուցե հանրությունն էլ իմանա ով է ձեր զոքանչը, որ այդպիսի բնութագրում տրվեց։ Քաղաքացիա, ում ճանաչել է Տիկին Ջուլակյանը։ Հանրային գործիչ չի, հանրությանը հայտնի չի։ Ինչ հույսեր ունեք, պարոն Սարգսյան, երեք կարծես թե ձեր բախտը բերեց, շատ քիչ հարցեր հնչեց, ավելի թեժ քննարկում չեղավ ձեր հանձնաժողովի։ Որտեղ քննարկումները շատ ավելի լավ են, քան առանց քննարկումներ անցնելը, երբ որ ընդդիմությունը տեղում լինի եւ իր գործը անի, կարծում եմ շատ ավելի հետաքրքիր կլինի։ Իսկ ինչ եք պատրաստ այդ հանձնաժողովի համար անել, պլաններ ունեք, օրինակ ինչն է ձեզ դուր չի եկել նախորդ նախագահության ժամանակ, հիմա ուզում եք ամբողջ մանրամասն ներկայացրել եմ, թե ինչ տեսլականներ ունենք եւ ինչ արվել նախկինում եւ ինչ կարելի է ավելի անել։ Պարոն Սարգսյան, նաեւ ձեր ժամանակահատվածում, երբ որ պատգամավոր եք եղել վերջին տարիներին ակտիվ գործունեություն չեք իրականացրել։ Հանրությունը ձեզ ինչպես պատգամավորական, օրինակ ելույթներ ունենաք, հարցեր հնչեցնեք, ավելի պասիվ գործունեություն եք իրականացրել։ Ակտիվ իրականացնել։ Պատրաստ եք, այսինքն պլանավոր եք ակտիվ գործունեություն իրականացնել։